Օրհնյալ լինի մեր Տեր Իսուս Քրիստոսը, ամեն։ Փառք Աստծո իր մեծ ողորմության համար, փառք Աստծո այս տերունական օրվա համար, որ մեզ նվեր է արել, և փառք Աստծո, որ ինքը իր խոսքի համեմատ համաձայն իր խոսքի մեր մեջ ներկա է, փառք Տիրոջը, այս ամեն բանի համար։ Ես էլ շնորհակալ եմ, որ Աստված իր ողորմությամբ այսօր ինձ էլ շնոր արեց, իր խոսքը կարդալու և բաժնեցելու ձեզ հետ, սիրելիներ, Աստծո խոսքը այն ինչ որ կուզեի, որ կիսվենք իրար հետ։ Երեք եկեղեցին մեր առաքելական նշում էր մեր սիրելի առաքյալների տոնը, օրը, և կուզեի այսօր որոշակի խորհրդածություն ունենանք մեր հայրերի անցած ճամփի վերաբերյալ, և սովորենք նրանցից, որովհետև նրանք էլ սովորեցին մեր Տիրոջից, մենք համ պիտի սովորենք մեր Տեր Իսուս Քրիստոսից, համ իրեն հետևողներից, որոնց համար ասում է Պողոս առաքյալը Եբրայեցի սուղերձի մեջ, հիշեցեք, ասում է 13-րդ գլխից պիտի կարդամ, 7-րդ համարը, հիշեցեք ձեր առաջնորդներին, որոնք Աստծո խոսքը ձեզ խոսեցին, և նրանց վարմունքի վախճանին նայելով իրենց հավատքին նմանվեցեք։ Ուրեմն առաքյալը մեզ մղում է, որպեսզի մենք նայենք, թե ինչպիսի կյանք են ունեցել, ինչպիսի վարմունք և վարք են ունեցել այն մարդիկ, ովքեր Աստծո խոսքը տարածողներն են եղել ամբողջ աշխարում, ներառյալ նաև մեր երկիրը, Հայոց աշխարը, որտեղ գիտենք, որ մեր Տեր Իսուս Քրիստոսի երկու առաքյալները եկան, Սուրբ Թադեոս և Բարթողմեոս առաքյալները, և Աստծո խոսքը քարոզեցին, տարածեցին չարչարանքներով, նեղություններով, դժվարություններով։ Եվ որպիսի մենք սովորենք նրանց կյանքը, ավետարանը մեզ տալիս է որոշակի մանրամասներ իրենց կյանքից, որպիսի մենք կարողանանք տեսնել նրանց սկիզբը, ինչպես նրանք Աստծուն մոտեցան, ինչպես նրանք Աստծուն քթան, և Աստված ինչպես նրանց կանչեց, ինչպիսի ընթացք ունեցան, և ինչպիսին էր նրանց վախճանը, որպիսի նայելով այդ ամենին մենք սովորենք, սիրելիներ, ապրել այն կյանքը, ինչ որ մեր Տեր Իսուս Քրիստոս է ուզում։ Եվ սա շատ մեզ համար կարևոր է, որովհետև Աստվածը օրինակներ է դրել մեր աչքերի առջև Սուրբ գրքի մեջ, սուրբերի կյանքը, մեր հայրերի կյանքը, առաքյալների կյանքը, Հիսուսի աշակերտների կյանքը, Հիսուսին հետևողների կյանքը, որ մեզ համար պիտի լավագույն օրինակը լինի այս երկրավոր կյանքի մեջ նրանցից սովորելու։ Եթե մենք նայենք, թե Աստված ում կանչեց իրեն աշակերտներ լինելու, երբ Հիսուսը երկրի վրա էր և աշակերտներ էր փնտրում, նա, ինչպես Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղված թղթի մեջ ասում է, ուղերձի մեջ, ասում է, Աստված չընտրեց այս աշխարհի մեծամեսներին, հապա Աստված չընտրեց աշխարհի իմաստուններին, այլ ընտրեց տկարներին, աշխարհի հետիններին, որպեսի ամոթով անի նրանց, որոնք իմաստուն են կարծում իրենց, և աշխարհի ցածազգիներին, անարգներին ընտրեց, և ոչինչներին ընտրեց, որպեսի նրանք, որ իրենց մի բան են կարծում, խափանի։ Շատ հետաքրքիր էր մեր Տեր Իսուս Քրիստոսի ընտրելու այս հանգամանքը, ինչպես էր ընտրում, անցնում էր այնտեղ, օրինակ շատ կային մարդիկ Երուսաղեմում և տարբեր տեղեր Իսրայելում, որոնք շատ հմուտ էին Աստվածաշունչ մատյանին, հինգ տակարանը նկատի ունենք, օրենքներին, պատվիրաններին, Աստծո խոսքերին, բայց Հիսուսը դրանցից չէր ընտրում մարդիկ, Հիսուսը ավելի պարզ խավերից էր ընտրում մարդիկ, և մարդիկ, որոնք շատ անկեղծ էին, միամիտ, պարզ, հասարակ, և այդպես գիտություն չունեին, մեծ-մեծ ճեմարաններ, չգիտեմ ինչեր, չէին ավարտել աստվածաբանական համալսարաններ, ձկնորսներ էին, և եթե Մաթեոսի ավետարանը կարդում ենք, տեսնում ենք, թե ինչպես, երբ որ Հիսուսը անցնում էր լճի մոտով, տեսավ ինչպես, օրինակ, Անդրեասն ու Պետրոսը, որ Սիմոնն էր դեռևս, ձուկ էին որսում, և նրանց կանչեց, և նրանք այս մարդիկ թողեցին իրենց գործը և գնացին Հիսուսի հետևից։ Մի քիչ հետո մենք տեսնում ենք, թե ինչպես Հակոբոսն ու Հովանեսը իրենց հոր հետ ուրկաններ էին կարկատում, և Հիսուսը նրանց էլ կանչեց, այս ձկնորսներին կանչեց, և նրանք թողեցին իրենց գործը և գնացին։
Մենք չմտածենք, որ այդ գործը նրանք չէին սիրում, հենց այնպես թողեցին։ Նրանց համար սիրելի էր այդ զբաղմունքը, նրանց եկամուտի աղբյուրն էր այդ զբաղմունքը, ձկնորսությունը, բայց երբ որ Տերը նրանց կանչեց, նրանք թողեցին ամեն բան և հետևեցին Հիսուս Քրիստոսին։ Ինչ սքանչելի հետևում է, որ Աստված յուրաքանչյուրից է ուզում։ Հետագայում ինքը երբ որ կանչեց Մաթեոսին, որ նաև Ղևի Մաթեոս էր կոչվում, ինքը մաքսավոր էր, ավետարանը որ գրել է, ինքն էլ թողեց իր ամեն այդ մաքսային խնդիրները, գործերը և գնաց Հիսուսի հետևից։ Հիսուսը կանչեց այսպիսի մարդկանց, այնուհետև կանչեց Փիլիպոսին, Նաթանայելին և մյուսներին, և այսպես հավաքեց իր շուրջը մարդիկ, որոնք շատ պարս մարդիկ էին սիրելիներ։ Եվ ավետարանը մեզ մղում է նաև, որպեսի մենք սովորենք այդ մարդկանց կյանքի մեջ, թե ինչեր տեղի ունեցան։ Հիսուս Քրիստոսի կողքին ապրող այդ մարդիկ ունեցան սխալներ, ունեցան տկարություններ, անկումներ ունեցան, վերելքներ ունեցան, և ավետարանը փառք Աստծո, որ Աստված մեզ համար գրել է այս բաները, որպեսի մենք չհուսահատվենք, սիրելիներ, երբ որ դառնում ենք քրիստոնյա, երբ որ Աստված մեզ քթավ ու բերեց, իր զավակը դարձրեց, հուսով եմ այստեղ յուրաքանչյուր ոք համոզված է, որ ինքը Աստծո զավակ է։ Այս համոզումը մեզ տալիս է Աստծո խոսքը։ Նրանք ասում է, ովքեր ընդունեցին Հիսուս Քրիստոսին, Աստված նրանց իր որդին լինելու, իր զավակը լինելու իշխանություն տվեց։ Փառք Աստծո այս բանի համար, մենք Աստծո զավակներ ենք, սիրելիներ, և Հիսուս Քրիստոսը, ինչպես իր աշակերտներին, այսօր էլ մեզ Սուրբ Հոգու միջոցով կերտում է մարդիկ, որոնք պետք է պիտանի լինեն երկրի վրա և պիտի երկինք մտնեն։ Եվ այս կերտումը ինքը անում էր երկրի վրա, երբ որ քայլում էր Երուսաղեմում և հարակից շրջաններում իր աշակերտների հետ։ Իր աշակերտները տարբեր հանգամանքների մեջ տարբեր դրսևորումներ էին ունենում, սիրելիներ։ Ինչպես մենք էլ քրիստոնյա ենք դառնում, բայց երբեմն տեսնում ենք, որ մի բան ճիշտ չարեցինք, մի բան սխալ մտածեցինք, մի բան սխալ խոսեցինք, մենք այս բաներից չպիտի հուսահատվենք, այլ պիտի ավելի Հիսուսին կարչենք, և Տերը պետի մեզ մաքրի, սրբի, մեր ձգտումը և ցանկությունը տեսնելով, մեր ջանքը տեսնելով, մեր սրբության գնալու այս ջանքը, ցանկությունը տեսնելով, Տերը մեզ պիտի մաքրի ու սրբի։ Համաձայն ենք այս բանին։ Ինքը ուզում է այդ բանը, մենք էլ պիտի ուզենք։ Եվ ահա տեսնում ենք, թե ինչպես մի քանի բաներ ուզում եմ դեպքեր կարդամ ավետարանից, թե ինչպես առաքյալների կյանքում, որ դեռևս աշակերտներ էին, տարօրինակ հանգամանքներ, դրսևորումներ եղան, և Հիսուսը ինչպես էր նրանց այսպես կողմնորոշում և կերտում նրանց։ Հիսուսն ինչպես էր ուզում, որ նրանք իրեն կերպարանակից լինեն։ Հիսուսն ինչպես էր ուզում նրանց համար, որ նրանք սովորեն իր սիրտը։ Իր սիրտը, ասում է, սովորեք ինձնից, որ հեզ եմ ու սրտով խոնար։ Եվ սա մեծագույն առաքինությունն է մեր քրիստոնեական կյանքի, սիրելիներ, որ Հիսուս ուզում է, որպես իր զավակը մենք ունենանք այս բանը։ Տեսեք, ուրիշ բաներ ինքը չասեց, եկեք ձեզ սովորեցնեմ մեռելներին հարություն ոնց կտակ, ոնց կբժշկեք, ոնց էս բանը կանեք, են դևերին կհանեք, էս կա, ինքը ասեց, սովորեք ինձնից, որ հեզ եմ ու սրտով խոնար։ Եվ այս հեզ ու խոնարը ինքը պատրաստում էր իր աշակերտներին, հեզության և խոնարության իր դրսևորումներով, թե ինքն էր քայլում այդ կյանքը, սիրելիներ, մեր Տերը, ինքը պատրաստվում էր, որ լինի մեծ քահանայապետ, ինքը անցնում էր տարբեր տեսակի փորձությունների ու դժվարությունների միջով, ինչ որ ես, դու այսօր յուրաքանչյուրս անցնում ենք, ինքը անցել է ամեն մի դժվարության ու փորձության միջով, որպես մարդ ինքը անցել է շատ դժվարությունների միջով, առանց մեղքի բայց, և հաղթել է, և երկինք գնացած մենք մի մեծ քահանայապետ ունենք, որը միշտ պատրաստ է մեզ օգնական լինելու մեր դժվարությունների, մեր նեղությունների, մեր տկարությունների մեջ, որովհետև ինքը գիտի յուրաքանչյուրիս հետ ինչ է կատարվում, ինքը գիտի յուրաքանչյուրիս մտածումը, նեղությունը, դժվարությունը, ներքին ճնշումները, թե ինչերով ենք անցնում, ինքը գիտի։
եւ ինքը մեզ օգնական կլինի մեր մեծ քահանայապետը եւ ինքը այդպես իր ուղին գնալով ինքը իրեն պատրաստելով որպես մեծ քահանայապետ նաեւ պատրաստում էր իր աշակերտներին որպես առաքյալներ, որպես երկրի աղը, որպես աշխարի լույսը։ Նույնը ինքը անում է մեզանից յուրաքանչյուրի հետ, սիրելիներ։ Աշակերտների մեջ երբեմն հարցեր էին առաջանում, ուզում եմ կարդալ Ղուկասի ավետարանից, երբ Հիսուսը խոսեց իր մահվան մասին, որ պիտի ինքը երկրից երկինք գնա, պիտի չարչարվի, խաչվի, թաղվի եւ երրորդ օրը հարություն առնի ու բարձրանա երկինք, աշակերտները առանձին հավաքված սկսեցին իրար հետ վիճաբանել։ Ինչ էին վիճաբանում։ Ասում է, խորհուրդ ունեցան նրանց մեջ, թե արդյոք իրենց մեջ ով է մեծը։ Հիսուսը նրանց սրտի խորհուրդն իմանալով մի տղա առավ, փոքրիկ մի երեխա վերցրեց, բարձացրեց եւ կանգնեցրեց նրանց մեջ եւ ասեց. Ով որ այս տղան իմ անունով ընդունի, ինձ կընդունի, եւ ով որ ինձ կընդունի, նա ինձ ուղարկողին կընդունի։ Հիսուս այս երեխային բարձրացրեց եւ Մատթեոսի ավետարանի մեջ ավելի մի քիչ մանրամասն է գրված, թե ինչպես նա ասեց. «Եթե դուք ուզում եք մեծ լինել»։ Հիսուսը չի ասում, դուք ինչու եք ուզում մեծ լինել։ Ինչի ձեր մեջ այդ ցանկությունը կա։ Նա ավելի խորքն է տանում նրանց եւ սովորեցնում է, որ եթե ուզում եք դուք մեծ լինել, եթե ուզում եք առաջինը լինել, շատ կարևոր է, որ լինեք վերջինը։ Եթե ուզում եք մեծ լինել, ապա պետք է խոնարհվեք։ Եվ ինքը իր օրինակով ցույց էր տալիս այդ բանը աշակերտներին։ Մի ուրիշ անգամ աշակերտները, երբ որ երեխաները էին գալիս քարոզները լսելու իրենց ծնողների հետ, Հիսուսի քարոզները, աշակերտները, երեխաները, մտեք, լացում էին կամ ինչ-որ ձայներ էին հանում, երեխաներին հեռու էին տանում առաքյալները։ Եվ Հիսուսը նրանց ասում էր, մի արգելեք, թողեք, որ այդ փոքրիկները գան դեպի ինձ։ Ինչի համար ենք այդ բաները ասում, որ տեսեք, առաքյալները Հիսուսի հետ էին, բայց դեռևս հանգամանքներ կար իրենց քրիստոնեական կյանքի մեջ, իրենց հոգևոր կյանքի մեջ, որ դեռևս չէին կարողանում կողմնորոշվել։ Եվ Հիսուսը նրանց կողմնորոշում էր, Հիսուսը նրանց հավասարակշռում էր, օրստորե, ժամ առ ժամ, քիչ առ քիչ, հավասարակշռում էր, որպեսզի նրանք լինեն մարդիկ, երկրի աղը եւ աշխարի լույսը, մարդիկ, որոցերի պես խորագետ են եւ աղավնիների պես միամիտ։ Տեր այս բանը նաեւ մեզ հետ է ուզում անի, սիրելիներ։ Այս բանը նույնպես մեր սրտերի մեջ ուզում է առաջացնի, մեր մտքի մեջ, մեր գործերի մեջ, մեր կյանքի մեջ ուզում է այնինչ առաջացրեց իր աշակերտների մեջ, նույնը անի մեզ հետ։ Կամ մի ուրիշ դեպք, սիրելիներ, երբ որ աշակերտները գնացին Երուսաղեմի կողքի գյուղերից մեկը, Սամարիայի գյուղերից մեկը, այնտեղ Հիսուսին չուզեցին ընդունեն մարդիկ։ Սամարական այդ գյուղի բնակիչները մերժեցին Հիսուսին, Հիսուսից հրաժարվեցին եւ չուզեցին ընդունել իրենց գյուղում։ Եվ Հակոբոսը, Հովանեսը ինչ արեցին, ասեցին, ինչ կլինի, մենք երկնքից կրակի չեսնենք, ինչպես որ Եղիան էր արել, եւ այրենք այդ գյուղը, թող այրվի այդ գյուղը։ Եվ Հիսուսը նրանց ասում է, չգիտեք դուք, թե ինչ հոգուտեր եք, քանի որ որդին մարդո չեկավ, որպեսի մարդկանց հոգիները կորցնի, հապա որպեսի փրկի նրանց։ Այսինքն աշակերտները դեռևս իրենց մարդկային հակումների մեջ էին, իրենց մարդկային դրսևորումների մեջ էին, իրենք Աստծո թագավորության այդ տարածման գործի մեջ դեռևս չէին կարողանում ընկալել այն, ինչ որ Աստված էր ուզում, որ իրենք ընկալեին, այն, ինչ որ Տերն էր ուզում, որ իրենք ընկալեին։ Մենք էլ երբեմն չենք կարողանում ընկալել դա, մեզ չի թույլ տալիս երբեմն մեր ցանկությունները, մեր հակումները մարդկային, երբեմն մեր էգոիզմը այնպիսի դրսևորումներ է ունենում, որ մենք խանգարում ենք Աստծո գործին եւ ավետարանի տարածմանը։ Այսօր մենք հպարտանում ենք մեր սիրելի առաքյալներով, մենք հպարտանում ենք, որ Հիսուս Քրիստոսի ամբողջ տիեզերքը ստեղծող Աստծո երկու զավակները մտել են Հայաստան եւ քարոզել են։ Լավ ենք անում, բայց այս հպարտությունը
փուչ է, եթե մենք չենք ձգտում ապրել այն կյանքը, ինչ որ ապրեցին առաքյալները։ Ինչ էր առաքյալների ապրած կյանքը, սիրելիներ։ Հիսուս Քրիստոս իրենց այսպես սովորեցնելով, իրենց սխալները իրենց ցույց տալով, շտկելով, հանդիմանելով, նրանց պատրաստում էր որպես կատարյալ մարդիկ դարձնի արդարության ճամփաների մեջ, նրանց պատրաստում էր որպեսի ուղարկի աշխարհով մեկ։ Եվ հետագայում մենք տեսնում ենք, որ երբ որ Հիսուսը արդեն համբարձվել էր, էլ կրի վեճ չկար աշակերտների մեջ, որն ամեց, որը փոքր, բոլորն էլ մտածում էին, որ իրենք պիտի փոքր լինեն, իրենք պիտի խոնար լինեն, որովհետև Տերը ամենալավագույն օրինակներն էր իրեն ցույց տվել, եւ այս օրինակները մեզ է ցույց տվել, սիրելիներ։ Պարտադիր չի, որ հիմա Հիսուս մարմնով մեր մեջ քայլեր եւ այդ օրինակները աներ, մեր ոտերը լվար կամ ինչ որ ուրիշ դրսևորումներ որ արեց։ Պարզապես մենք ավետարանը կարդալով տեսնում ենք մեր տիրոջ կերպարը, մեր տիրոջ պատկերը, մեր տիրոջ դեմքը, եւ սկսում ենք սովորել իրենից։ Շատ դժվար է այս սովորելը, մենք չհեշտացնենք։ Վերջերս իմ հետ մի դեպք կատարվեց, կուզեի այդ մասին որոշակի պատմեմ։ Մեր Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցին գտնվում է առողջարանի տարածքում, այնտեղ մեծ ցանկապատներ կան, եւ երբ որ գնում ենք որպեսի եկեղեցի, գնանք ինձնից առաջ մի քանի կանայք են գնում, եւ այդ մեծ դարպասները պահակը բացեց, իրենք անցան, ես մի քիչ հեռու էի, այդ պահակը նայեմ, որ գարցեմ, եւ փակեց դարպասները։ Հիմա եսին ներսից մի հատ ցենց բանա բարձրացել, տեսա, որ դա իմ էգոիզմն էր, ոնց թե այդ պահակը դուրը փակեց, ինչի փակեց, տեսա, որ ես գալիս եմ։ Հիմա մեջս մի հատ ցենց խառնաշփոթ սկսվեց, մի այնպիսի վիճակ էր, որ իրոք ես տեսնում եմ, որ խաղաղությունս կորցնում եմ, բայց մի ներքին ձայն, որ Աստծո ձայնը ինձ ասում էր, խաղաղվիր, դու ինչ գիտես, այդ մարդը ինչի համար փակեց, դու այդպես շուտափույտ այդ մարդու վրա մի գազազիր։ Եվ ես այդ խաղաղ ձայնը լսեցի, սիրելիներ, այդ ձայնը ինձ ասում էր, այդ մարդու մասին լավ բաներ մտածի, եւ սկսեցի լավ բաներ մտածել, այդ մարդը շատ էր հեռացել դարպասից, եւ երբ որ սկսեցի ես այդ մարդու մասին այդպես լավ բաներ մտածել, հանգիստ վիճակով սկսեցի մտածել, այդ մարդը շուռ եկավ, այսպես արագ մոտեցավ դարպասները, բացեց, ինձ ժպտաց, բարևեց, եւ ես տեսա, որ իրոք երբեմն մեր էգոիզմը այսպես ծարս է լինում, մեր ներքին հին մարդը գլուխ է բարձրացնում, հեշտ չէ, սիրելիներ, սովորել բաներ, որ Տերը ուզում է մենք սովորենք, բայց հեշտ է այն դեպքում, երբ որ մեր մտածողությունը Քրիստոսի վրա է։ Ինչու էր Հիսուսի համար հեշտ? Հիսուսի համար շատ դժվար է եղել, սիրելիներ, բայց Հիսուսի համար նաև հեշտ էր, որովհետև ինքը իր մտածողությունը կենտրոնացնում էր հոր վրա, հոր հետ միասին։ Հենց մեր միտքը կենտրոնացնում ենք ուրիշ բաների վրա, մենք սկսում ենք անհանգստություններ ունենալ, մենք սկսում ենք մեղքի մեջ ընկնել, մեղքեր գործել, սխալների մեջ ընկնել, մեր չար սովորույթներն են գլուխ բարձրացնում, բայց հենց մեր ներսի մարդը, մեր սիրտը, մեր մտածողությունը ուղղում ենք, սկսում ենք մտածել Հիսուս Քրիստոսի մասին, սկսում ենք իր հետ հաղորդակից լինել, մեր ընթացքը Աստված կարգավորում, դասավորում և շտկում է, դու և Աստված, ես և Աստված, Հիսուսը և Հայրը, և այս երկուստեք համագործակցությունը շատ ընտիր է, սիրելիներ, բայց առանց քո մտածողության Հիսուսի հետ լինելու, քո սրտի Հիսուսի հետ լինելու, դու միշտ պիտի տեսնես քո անկումները, քո սխալները, և կմնաս դրանց մեջ, եթե չուզենաս դուրս գաս։ Բայց Տերը ուզում է, որպիսի դուրս գանք, Տերը ուզում է, որպիսի մեզ պատրաստի, Տերը մեզ էլ նույնպես, ինչպես մեր սիրելի առաքյալներին, մեր մեծերին պատրաստեց, նույնը ուզում է անել մեզ համար, մեզ էլ է ուզում պատրաստի, որպես աղ, երբեմն համ չենք կարողանում տալ, որպես լույս, այսօր մեր երկիրը խավարի մեջ է, մեր Գրիգոր Լուսավորիչ, երբ որ քարոզեց, Գրիգոր Լուսավորիչը, իրոք լույս էր հայոց աշխարհում,
Ավետարանի լույսը ամենուրեք էր։ Մենք զորավոր ազգ ենք, բայց այսօր նորից եմ ասում, մենք երբեմն պարծենում ենք, որ առաքելական ենք, առաքելահիմն ենք, բայց մեր կյանքը այդպիսին չէ։ Տերը թողին ձեր ողորմություն անի եւ յուրաքանչյուրիս էլ, որ մենք որպես քրիստոնյա մեր կյանքերը շտկվի համապատասխանի ավետարանի խոսքին։ Էլի եմ ասում, դժվարություններ կան մեր կյանքի մեջ, մեր էգոիզմը շատ է խանգարում մեզ, մենք չարին շատ ենք մեղադրում, այո մեղադրելի է, բայց երբեմն մեր էգոիզմը ավելի է խանգարում մեզ, մենք պիտի կարողանանք հաղթել մեր հպարտությունը, մեր ներսի ատելությունը, տեսակ-տեսակ բաներ, յուրաքանչյուրս էլ գիտենք, թե ինչ կա մեր ներսում։ Եվ Տերը պատրաստ է մեզ մաքրելու, այրելու մեր ներսի աղբը, եւ դրա տեղը պատրաստ է լցնելու ունտիր բաներ, մեր մտածողության միջի չար որոմը մաքրելու եւ այնտեղ Քրիստոսի միտքը դնելու։ Տերը պատրաստ է այս բանը մեզ համար անելու։ Մենք էլ պիտի ուզենք այդ բանը։ Եվ Ֆիլիպեցի սուվերձի մեջ առաքյալը մեզ հասկացնում է, որ շատ կարևոր է, ասում է, որ յուրաքանչյուր ոք ունենա Քրիստոսի միտքը։ Ձեզանից ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Իսուս Քրիստոսի մեջ էր։ Ինչ միտք էր դա, որ Իսուս Քրիստոսի մեջ էր։ Ինչպիսին էր Իսուս Քրիստոսի միտքը։ Ինքը Աստված է, սիրելիներ, ամբողջ տիեզերքը ստեղծող Աստված, հոր մոտ, փառքի մեջ, եւ իր մտածողությունը երկրի համար, մարդու համար ինչ էր, պիտի իջներ, խոնարհվեր, ծառայի կերպարանք առներ, մահվան կերպարանք առներ, խաչվեր, չարչարվեր, թաղվեր, այս բաները ինքը պիտի աներ, սա հեշտ չի։ Բարձրագույն տեղերից իջնելը եւ այնպիսի վիճակների մեջ մտնելը, Սաղմոսի մեջ ասում է, եւ Աստված լսեց եւ աղբանոցից բարձրացրեց այս աղքատը, աղաղակեց իրեն։ Մենք մեղքի աղբանոցի մեջ ենք ես, եւ Տերը իր ողորմությամբ, իր շնորով ինձ դուրս բերեց այդ աղբանոցի միջից, մեղքի աշխարհի աղբանոցից։ Սա հեշտ բան չի, որ թողնի իր փառքը եւ իշնի, բայց Տեր Իսուս Քրիստոսը, որը Աստված է Աստծուց եւ լույս է լույսից, թողնելով երկնային այդ վիճակները, այդ հզոր բարձրագույն վիճակները, իր մտքի մեջ որոշում կայացրեց հոր հետ միասին, Սուրբ Հոգու հետ միասին, Հայր, ես պիտի իջնեմ այս մարդկությանը փրկելու, ես պիտի իջնեմ յուրաքանչյուր մեղավորի համար իմ կյանքը տալու։ Եվ իջավ, սիրելիներ, իջավ, ինչքան իջավ, շատ իջավ։ Մենք երբեմն չենք հասկանում իրա իջնելու ես բանը, կամ քիչ ենք հասկանում, բայց շատ շատ իջավ։ Տերը թող իրոք մեր սրտի հոգու աչքերը բացվելու շնորհդա, մենք գոնե մի քիչ հասկանանք Տիրոջ այդ խոնարհվելու, այդ իջնելու ամբողջ նկարագիրը, որ դարեց յուրաքանչյուրի համար, ամեն մարդու համար, անգամ մենք չգիտեմ իրար մաքուր ոտքերը լնի կլվանանք թե չէ, բայց Տերը կեղտոտ ոտքերը, փոշոտ ոտքերը իր աշակերտների վերցրեց եւ լվաց, եւ այսպես ինքը օրինակ էր ցույց տալիս։ Տերը թող ողորմություն անի, որ այս քարոզն էլ, որ անում եմ, ասում եմ, Տեր, խնդրում եմ, որպիսի ինձ էլ ողորմություն անես, որ չլինի, թե միայն խոսքերը ասեմ եւ այդպես չկարողանամ ապրել։ Երբեմն տեսնում եմ, որ չեմ կարողանում այդպես ապրել, բայց դարձյալ չեմ հուսահատվում, որովհետեւ Սուրբ Հոգին ասում է, դու մի հուսահատվի, նորից ինձ կանչի, նորից ինձ աղաղակի, ես քեզ այդ վիճակից էլ կարող եմ հանել, յուրաքանչյուրից կարող է հանել, սիրելիներ, եւ մենք աստիճանաբար քիչ առ քիչ, օրստ օրե, կամաց կամաց կունենանք Քրիստոսի միտքը, Քրիստոսի միտքը ունեցեք յուրաքանչյուրդ, որ ասում է Աստված, Աստծո կերպարանքը ունենալով գայթակղություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, ապա իր անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով և մարդու կերպարանքով, ինքը իրեն խոնարեցրեց, մինչև իսկ մեռնելու հոժարվեց ու այն էլ խաչի մահվան, և Աստված նրան բարձրացրեց, շատ խիստ բարձրացրեց, բարձրացրեց և նստեցրեց հոր աջ կողմին։ Այս բանը Աստված յուրաքանչյուրիս է ուզում անելու, ուզում անի, ով խոնարեցնի իր անձը, Աստված նրան պիտի բարձրացնի։ Մենք Աստծո զավակներ ենք, սիրելիներ,
Աստծո զավակներ, որովհետև մենք հավատացել ենք Հիսուս Քրիստոսի անվանը, եւ Աստված մեզ իշխանություն է տվել իր զավակները լինելու։ Բայց մենք երբեք պիտի մեկս մյուսին այսպես չմտածենք, որ ես այն մեկից ավելի լավն եմ։ Հիսուսը, տեսեք, Աստված է, բայց եկավ, մարդ դարձավ։ Մեր կերպարանքը վերցրեց իր վրա, մարդու կերպարանքը, առանց մեղքի, մաքուր սրբությամբ ապրելով, մեր նման մեղավորների համար չարչարվեց, մեր բոլորի մեղքերը իր վրա վերցրեց։ Մենք, ասում է Պետրոս առաքյալը, նրա վերքերով բժշկվեցինք։ Ես հավատում եմ, որ Տերը այսօր իր բժշկությունն է անում յուրաքանչյուրիս, շրջելով մեր մեջ, օգնելով, բժշկելով։ Միայն մեզանից ուզում է, որպեսզի մենք իր սիրտը, իր մտածողությունը ունենանք։ Սովորեք ինձնից, ասում է, որ հեզեմ ու սրտով խոնար։ Կարող է լինենք մեր, չգիտեմ ինչ, պաշտոններ, գիտնականներ, չգիտեմ ինչեր, բայց Աստված մեզանից ուզում է, որպեսզի այս խոնարհությունը ունենանք, ինչ էլ որ լինենք։ Տերը թող ամենքիս օրհնի սիրելի մեր, մեզ իր խոնարհության մեջ, իր սրբության մեջ քայլելու շնորհտա, թող մեր սիրելի առաքյալների բարեխոսական աղոթքը մեզ համար յուրաքանչյուրիս համար լինի։ Իրոք աշխարհը նրանց արժանի չէր, բայց նրանք, ասում է Եբրայեցի թղթի մեջ, այդ դժվարությունների մեջ, խորոչների մեջ, քարանձավների մեջ, սոված, ծարավ, մերկ, իրանք Հիսուսի փառքը տարածում են, իրենք տարածում են Աստծո թագավորությունը երկրի վրա, նաև Հայաստան աշխարհի մեջ։ Տերը թող մեր ազգին իրոք ողորմի։ Այսօր, որ նայում ենք, այդքան էլ ողորմության արժանի չենք, բայց ասում ենք, էլի Տեր Աստված են, առաքյալների են, որ եկել են ըստեղ, են իրանց արյան ողորմության ողորմի, որպեսզի իրոք մենք լինենք այն ազգը, որ իրոք, ասում է, սուրբ քահանայություն և թագավորություն, այս ազգը լինենք։ Աստված ես նպատակներն է ունեցել մեր ազգի համար էլ, չենք ասում, թե մենք ուրիշ ազգերից լավն ենք, բայց նաև մեր ազգի համար Աստված ուզեցել է, որ մենք ընտիր այդ ազգը լինենք Քրիստոսի լույսը տարածող։ Թող Աստված ողորմություն անի և մեր ազգը դարձնի մեզանից սկսած այն, ինչ որ ինքն է ուզում, որ մենք լինենք։ Թող օրհնյալ լինի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։